Ալիևի օգնականին, հա, Հաջիևին կանչել են, հիմա Վաշինգտոնում է, պարզաբանումներ պահանջելու, հա։ Այո, եւ կոնկրետ հարցեր են տրվում, որտեվ ուրիշ բան ենք պայմանավորվել։ Եւ ի դեպ այդ պայմանավորության մասին նաեւ Շանհայի համագործակցության կազմակերպության շրջանակներում Փաշինյանը խոսեց։ Ալիևը երբ Զանգեզուրի միջանցք կոչեց, դա ասաց մենք ուրիշ բան ենք խոսել Վաշինգտոնում եւ պայմանավորվել ենք։ Համենայն դեպս գոնե դրան հակադարձում չեղավ Ալիևի կողմից։ Վաշինգտոնը կստիպի, որ Ալիևը բառամթերքը փոխի։ Հուսամ, որ այդտեղ պիտի պարզաբանում տրվի, օրինակ, ինչ ենք մենք այդտեղ ակնկալում։ Ճիշտն ասած, ինձ շատ չի հետաքրքրում Ալիևը ինչպես է կոչում դա։ Ինձ ավելի հետաքրքրում է, թե ինչ ռեժիմով է աշխատելու, Հայաստանը ինչ իրավունքներ է ունենալու այդտեղ, իր տարածքի նկատմամբ ամբողջական ինքնիշխանություն, իրավազորություն ինչպես է գործադրվելու։ Դե ուղիղ չպատասխանեց վարչապետը, եթե վթար է լինում։ Վարչապետը խոսեց, որ սահմանին լինում են սահմանապահներ։ Պետ նախագահը ասաց, որ լինելու են ուրեմն մաքսային ծառայության աշխատողներ եւ հիմա դետալներն են քննարկվում նաեւ, թե ինչպես է այդ աշխատանքը ավելի հեշտացված կարգով, օրինակ ինչպես Եվրամիությունը օգնել է Լիտվային լուծել, պահելով իր ինքնիշխանությունը իր տարածքի նկատմամբ, թույլ տալ, որպեսզի ռուսները կարողանան իրենց հիմնական մասից անցնել դեպի Կալինինգրադ։